ցուցահանդեսին ինչ աշխատանքներ են ներկայացված։ Մենք այսօր ներկայացնում ենք մեր նշանավոր, մեր մեծանուն Ֆրանսիայի գեղանկարիչ Գարզուի աշխատանքների ցուցահանդեսը, թվով 45 աշխատանք, 20 յուղաներք, 3 գրաֆիկական աշխատանք եւ 20 մոտ 20 լիտոգրաֆիական աշխատանքներ։ Սա ամբողջական կարող եմ ասել հավաքածու է, որովհետեւ այս նկարները իրենց ստեղծման ժամանակով ընդգրկում են շուրջ 40-ամյա ժամանակաշրջան։ Ամենահին նկարը թվագրված է 48 թվականով, 1940 թվականով եւ վերջինը 88 թվականով։ Ձեզ համար որպես արվեստասերի հետաքրքիր է գարձի, որ աշխատանքը կառանձնացնեք դուք։ Ես շատ եմ հավանում, Փարիզը միշտ կլինի Փարիզ աշխատանքը, այս աշխատանքը, սա վերաբերում է Գարզուի կարմիր շրջանին, Գարզուն ունեցել է տարբեր շրջաններ, շատ հայտնի է նրա կանաչ շրջանը, կարմիր շրջանը։ Ամբողջ սեզագործական կյանքում պահպանեց այդ հոգեկան տխրությունը եւ այդ գեղեցիկ պատկերների մեջ միշտ այդ տխրության զգացումը դրված է իր նկարների մեջ։ Եվ սա անշուշտ 20-րդ դարի ամենաբացառիկ երևույթներից է։ Արդեն նկարում են ձեր կոլեգաները այդ նկարը։ Օրինակ ինձ համար իր ասեւ ու սպիտակ լուծումները շատ հետաքրքիր են եւ գրաֆիկական լուծումները մի ուրիշ յուրովի աշխարհ, որի մեջ ինձ շատ հետաքրքիր ախորանա։ Գարզուն առհասարակ ոչ միայն արվեստագետ լինելով կարող են մարդիկ ասեն, ինքը շատ հիանալի արվեստագետ եւ նկարիչ էր, ու ցուցահանդեսը աննախադեպ ցուցահանդես է, ես շատ եմ սիրում Գարզուին, ու կարելի ասել, իա մեծ երկպագուն եմ եղել դեր վաղ ժամանակից։